Հրայր Կիրակոսյան, նրբանկատ, հոգատար, համեստ, հայրենասերո թաչուն։ Հրայրը ծնվել է 1961 թվականի սեպտեմբերի 24-ին Ալավերդիում։ Հրայր դժողքի պատվին են անվանակոչել, հենց նրա ճանապարհն էլ ընտրեց կրտսեր Հրայրը։ Դեռ փոքր էր, բայց վստահ ասում էր, մեծանամ սամալյոտի շոֆեր եմ դառնալու, ասաց ու դարձավ։ Դպրոցն ավարտեց Գերմանիայում, ծառայեց խորհրդային բանակում, Կրեմենչուգում ընդունվեց քաղավիացիայի ուսումնարան ու գործուղվեց Տյումեն, որպես ուղաթիռի երկրորդ օդաչու։ Աշխատանքի անցնելուն պես ամուսնացավ, որդին փոքր էր, երբ վրա հասավ Արցախյան շարժումը։ Հրայրն ընտանիքով տեղափոխվեց Հայաստան, մեկնեց սահման, կարճ ժամանակում դառնալով ուղաթիռի հրամանատար։ Ինքն էր ապահովում Շահումյան Երևանոթային կապը։ Հայաստանից Արցախ էր տանում ազատամարտիկների, նաև զենք զինամթերք էր տեղափոխում, իսկ Արցախից բերում էր զոհվածներին ու վիրավորներին Արցախում ապրող ընտանիքներին, կանանց ու երեխաներին։ Նրանք, ովքեր Երևանում բարեկամ չունեին, իր տուն էր բերում, և այսպես 2 տարի։ Երբ ծնողներն ասում էին, թռիչքից հետո գոնե շուտ արի տուն, կատակում էր, մեկա տանը տեղ չկա մնալու։ Մի օր էլ գալիս է տուն ու ասում, Հերջան, բաժակները լցրու, Շուշին ենք ազատագրել ու հպարտությամբ շարունակում, ես էլ եմ մասնակցել ազատագրմանը։ 92-ի սեպտեմբերի 29-ն էր, Հրայրը տանից դուրս գալիս, կնոջն է դիմում։ 2 օրից կծնվի մեր երկրորդ որդին, նրանք երկուսն էլ պետք է օդաչու դառնան, անպայման ուղաթիռի օդաչու, ասաց ու գնաց անվերադարձ։ Ընդամենը 31 տարեկանում իր 7 ընկերների հետ վերջին անգամ ուղաթիռով բարձրացավ երկինք, բայց այս անգամ վայր ընկավ թշնամու հրետակոծումից։